Bah, la petite. Շատերը մարդիկ ասում են, ես կյանքում երբեք սուտ չեմ խոսել։ Կուզենա այսօր մի փոքրիկ անդրադառնալ ստի կեղծիքի անարդարության մասին։ Այն մարդիկ, ովքեր ասում են, ես կյանքում երբեք սուտ չեմ խոսել, դա արդեն սուտ է։ Չկա տես մարդ, որ սուտ չխոսի։ Մեր ղեկավարությամբ շատ կախապել, այդքան այդ որ ընտրվեցի, ես չեմ կարող սաչ ասեմ, ով պետք է ընտրվեր, ինձ սկզբի նախագահից սկսած, բոլորը խոստումներ տվեցին, խապեցին ժողովրդին, միջև օրս։ Հիմա ժողովուրդը չի հավատում, որտեվ շատ խապնեցին, բայց հավատացող էլ կհավատացնում, լավ էս մեկն էլ փորձենք, բայց ինչքան փորձենք, մենք խապեության մեջ ենք, մենք կեղծիքի մեջ ենք, ոչ թե ստի մեջ ենք։ Սուտ ուրիշ մի բան է, մենք այս Ղարաբաղյան, այս վերջին, ես չեմ ուզում դա պատերազմ ասեմ, դա մի կեղտոտ խաղ էր, մենք խաբնվեցինք, ոչ թե մեզ սուտն էր, մենք խաբնվեցինք, դաժան ձևով կեղծիկ գնաց, դաժան, հասանք վարչապետ, որ այդքան փնովում են բոլորը, Նիկոլ Փաշինյան, ստեց, խաբեց, կեղծեց, ինչ արեց։ Ամենաառաջինը ես աստրոլոգիայով եմ ասում, մարդկանց խոսքերով չեմ ասում, որտեվ դա ինձ բացարձակ հետաքրքրի, որտեվ գիտեմ սուտը որտեղից է, կեղծիկը որտեղից է, գալի դա մամուլն է, որ ահավոր է, ամենամեծ զենքն է դա մամուլը աշխարհում, ստի վրա հիմնված, կեղծիկի վրա հիմնված։ Վարչապետը, քանի որ երկվորյակ է գառասկոպով, ինքն իր ասացի տերը չէր։ Հիմա ես ասեմ, ստես դուք ինքներդ որոշեք, մենակ խնդրում եմ խորը մտածեք, մի մակերես օրեն ասեք, խապեց, ինձ խապեց, ինձ խապեց։ Հակասությունը դա նշանակում, խոսեց ճիշտը, իրականի ինչ է, որ ցավն է, ցանկություն է ժողովրդի, բայց դա չարեց։ Հիմա խապեց, թե հակասեց ինքներին։ Ես կասեմ հակասեց, ոչ թե խապեց, որտեվ ինքը նորից էլ է ասում, ես կանեմ, ենք անեմ, պետք ասեցլեմ ու չի անում։ Ինքը խապում է, թե կեղծում է, թող գտնեն պատասխանը, թող գտնեն։ Ես ուզում եմ, մենակ շատ խնդրում եմ, որ առողջ մտածեք, մի ասեք, խապեց ինձ, ստեց ինձ, ինքը հակասում է իրեն, հակասում է, որովհետև չունի իր կողքը թիմ, իրակողքը կա դավաճաններ, իսկ դավաճանությունը դա կեղծիքը, որ չեն թողնում աշխատի, իսկ ուր այր այն թափը, իր այն ես են ամենասկզբից են դուխը, որ ասում էր, իսկ անեմ, ենք անեմ, ենք անեմ, ինչ արեց, հակասեց ինքն իրեն, եթե մի երկրի ղեկավար կողքունի դավաճաններ, եթե մի երկրի ղեկավար կարա մի բան ասի, բայց չանի, ոչ թե անի ուրիշ բան, չանի, այդ երկրի ղեկավար պետք է դիմում գրի դուրս գա, որտեվ այդպես հնարավոր չի։ Եվ հիմա, քանի որ ընտրություններ է սկսվելու, ստի կեղծիքի վրա է գնալու, Յուպիտեր մոլորակով եմ դանա, որտեվ Յուպիտերը մտնում է ձուկ, իսկ ինքը տալիս է հավատք, տալիս է կեղծիք, հիմա ով որ կողմ կգնա, տալիս է նաև խարդախ ձևով գումարներ աշխատած, աշխատած, անցյալից եմ ասում, ու մսխած, հիմա, այն մարդիկ, ովքեր այդ կեղծիքի մեջ կմտնեն, այդ գումարները կվերցնեն ու դրանով ինչ-որ բաներ կանեն կեղծիք, դրանք պատասխան ունեն վաղվա օրվա համար, ով ուզում է լինի, ով ուզում է լինի դա։ Հիմա կանելի կուսակցություններ են ստեղծվում, ինչեր են անում, բայց ոչ անցյալի մասին է, էլի խոստումներ են տալիս, էլի չգիտեմ ինչեր են անում, լոլոլոլո, որ կգան, այս կանեն, ենք անեն։ Ես ուզում եմ իմանամ ժողովուրդը, կհավատա դրա, առիտես, որ որոշ մասը կհավատա, որտեղ միամտություն կա մեր մարդկանց մեջ, ինչքան էլ ինչ խոսեմ։ Հավատը կորել է մեկը մեկի հանդեպ, ժողովուրդը պարակտվել է, բաժանվել է մի քանի մասի, մի քանի, որոշը անցյալի կողմն ասում է, լավ ենք ապրել են ժամ, ինչն են ապրել, որ հավոր խարդախությունը չէ։ Ես բոլոր նախագաները, կառասկոպները նայել եմ, ենք քոքով գիտեմ իրանք ովքեր են, քոքով, ուրիշ բառ չեմ կարող ասեմ, թող ընտրեն, բայց ստի կեղծիքի վրա չլինի։ Հիմա ով ուզում է գա դառնա մեզ վարչապետ, թե նախագահ,
թե թակավոր, թե ինչ, պետք ազնիվ կնա, եթե գոնե մի փոքրիկ իր սիրտը ցավում է Հայաստանի համար, մեր հայ ժողովրդի անցալ հաղորդման է, որ ասեցի կարման, այդա կարմարա, ետ կարման, ճակատագիր, եթե չեն ուզում, որ իրանց երեխաները, իրանց թոռները հիվանդանան, վատ բաներ լինի իրանց ընտանիքներում, պետք ազնի անկեղծելն է, սուտը վերացնեն, կեղծիկը վերացնեն, դաժանությունը վերացնեն, դավաճանությունը վերացնեն, որտեղ ազգը կգնա կործանման, ես դրանից շատ եմ անհանգստանում, շատ, այդ սահման մաման տալը չտալը դա էլ ամիկո, մեկ ավաղթի շտ բոլորն էլ մեզ ա լինելու, լինելու ա բոլորը մեզ, ազգը հիվանդանում ա, ազգը հիվանդանում ա, ազգը պարակտվում ա, հավատը կորցրել ա, հիվանդությունները երեխաների աուտիզմը շատացել ա, քաղցկեղը շատացել ա, ամբողջ այդ կեղծիկի հիման վրա ա գնում, կեղծիկի այո, կեղծիկ ա գնում, ես սուտը չեմ ասում, ստի մասին չեմ խոսում, որտեղ սուտը բոլորն ուրիշ բան է, կեղծիկ, դավաճանություն, հիմա ով ում հավատա, մարդ իր ամուսնուն չի հավատում, իր երեխուն չի հավատում, իր ակնոջը չի հավատում, ոնց երկրի ղեկավարին կհավատա, ով էլ մի այն առաջներում է, դեպուտատները գալիս են, մի խոստումներ են տալու բակերում, ասֆալտ կանեն, խաղարապարական են, կես կանեն, կեն կանեն, ոչ մի բան էլ չեն անում, էլի խաբեցին, հիմա այդ խաբեպաները որ կան, այդ կեղծիկները որ կան, որոնք որ են տրվեցին, որտեղ թե ինչ են եկել իրանց ռեկլամանում չհասկացա, անարդար գումարներ ունեն անարդար կեղծիկի հիման վրա ստեղծված, ու այդ գումարները հիմա մայսից մինչև հուլիսի վերջ առաջ ա գալու, ու տհաճ բաներ կլինեն, այդ տհաճ բաները հիվանդություններն են, որտեղ 22 թվականը հիվանդությունները դեռ կշարունակվեն, ստեղ կորոնայի մասին չի խոսքս, ստեղ ավելի աչկեր հետ կապված կլինի, դա իսկ աչկի իմաստ ունի, որ մարդ իրականությունը չի ուզում տեսնի, ու քթիցել են կոն ոչինչ չի ուզում տեսնի, աչկը դա է, և մաշկային կլինի, մաշկային էլ այդ ինֆեկցիաներն, այդ ալերգիաներն, այդ արհեստական ամեն ինչն է, իսկ ալերգիկ հիվանդությունները դա առամարած հասարակություն, հասարակությունը չընդունելու, ամեն մարդ չի ընդունում իր կողքինին, անտարբերությունը, որ ահավոր վատա, ահավոր, ահավոր վատա, եթե մեկը մեկի հանդեպ անտարբերա, ու միան իրա եսնա բրդում առաջ կեղծիկի հիման վրա, այդա կլինի, այդա կլինի, մի քիչ բեր, ես հիմա կմտածեք քաղաքական, քաղաքական չի, նույն մասնագիտորեն, աստրալոգիայով, մոլորակնելուց ելնելով ասում եմ, մայսի 10-ից թե 15-ից փոփոխություններ է սկսվելու Հայաստանում մինչև հուլիսի վերջ, դա յուպիտեր մոլորակովի մասում, լարված շրջան է լինելու, լարված ես պատերազմի նկատիչն եմ, կեղծիքի ստորության, խաբեության, ամեն մարդ իր մեջ թող նայի հայլուն, որտեվ ասել ամենաճիշտ դատավորը դա մեր հայլին ա, ամեն մարդ իր դիմացի հայլին ինքն իր եսին նայի, ազդի վարդար լինի, այն գումարները, որ պետք ա վերցնեն, որտեղ թոչաս են չեն վերցնելու, թոչաս են չեն բաժանելու, որտեղ խաբելու են, լինելու է դա, յոպի ձեռով ցուցատալի, որ դա լինելու է, ու որ վերցնի վաղ իր ապագայի երեխայի համար, որ պետք ա անարդար կեղտոտ բաներ լինի, ես ոչինչ չեմ կարող ասել, թող լավ մտածեմ, չհավատամ ոչ մեկին, գործին, գործ, գործ, գործ պտան է, ոչ թե միայն խոսեմ, ուզում եմ հարցնեմ, մարդ ինչ է երեխա ունենում, ինչի համար, ես ես հարցերը, որ տալիս եմ, բոլորը պատասխանեք, ոչ թե բռնեք ընդեղ էջի տակը կեղտոր հիմար բաներ գրեք, հիմար անհետ տգետ, այլ պատասխանեք այդ հարցին, ինչի համար է մարդ երեխա ունենում, յուրաքանչյուր գործ այս աշխարհում պետք ունենա իմաստ, իմաստ, նպատակ, եթե չկա իմաստ, չարժի ոչինչ էլ անել, ինչ համար ամուսնանում, ինչ համար են ծնողները իրանց երեխաներով չեն զբաղվում, ինչով են զբաղվում այդ ընթացքում ծնողները, մայրերը, հայրերը, ինչով են զբաղվում, որ իրանց երեխաներով չեն զբաղվում, որտեղ մեր ապագան են, մենակ տակը դիզելը չի,
մենակրթություն տալը չի կամ բրենդային շորեր հագցնելը չի երեխայի դաստիարակությունն է տանշանիտի հոգա տանում ու մեկը մեկի աչքի լավ երևալում է որ չասեմ ես ինչ տղան կամ աղջիկը սենց արեց ինձ արեց չգիտեմ ժողովուրդը պետք է նոր վարչապետ ընտրի բայց ով է լինելու ես չգիտեմ ես մի հաղորդման ժամանակ ասել եմ ինձ բավականին տվյալներ մի քանի հոգու տվյալներ ուղարկեցին վարչապետ լինի թե ոչ Եթե ոչ թե կլինի այդ չլինի արժի, որտեղ ես ասել եմ ինձ հարցը տվեք, արժի լինի ինքը Հայաստանը կհանի այս վիճակից, երեք հոգու են ուղարկել ու երեքն էլ ասել եմ ոչ, կարևոր չովքեր են, երեքն էլ մեկը մաֆիոզա, ահավոր, չեմ էլ թաքցնում, այդ որ մաֆիոզա, մեկը նույն խաբեբայությունը կանի, փողերի, մյուսը ահավոր թույլա ճիշտ է հայրենասեր է, բայց թույլ է, շատ թույլ է, ինքը չի կարող։ Ու հետաքրքիր բան ցույց տվեց այդ մեկի գարասկոպում, եթե ինքը ժողովրդին, ինքը ներողություն, ինքը աշխատեց ժողովրդի համար, ինքը աշխատի ժողովրդի համար, ժողովրդը իրան կսիրի, իր հետ կլնի ու կտանի առաջ, բայց ես դա մեծ հարցական տեսա, միգուցե ինքը ժողովրդին իր համար աշխատացնի, որը որ շատ սխալ է։ Այ շատ ղեկավարներ մեր մոտ որ եկան, իրենք ժողովրդին աշխատացրեցին իրենց համար, ոչ իր համար, ոչ թե ժողովուրդն աշխատ ինքն աշխատեց ժողովրդի համար, տենց պետք է լինի ղեկավարը, ինքը պետք է աշխատի ժողովրդի համար, Խանջյանն է տենց եղել, ժողովրդը ուսատվի թե խելքը գլուխը հավաքի, չվաճառվի, այս ընտրությունների նորից չգնա այն գումարները չվերցնի, հիմար չգնա ընտրության, ու մի բան էլ եմ ասում, էլի աստրալոգիայով եմ ասում, Այդ որ ասում են գումարները վերցնում են, որտեղ վախացնում են, ինձ դիմում են, բա որ գնամ, ես ինչին ընտրեմ իմ ուզածով, բա որ ինձ մի բան անեն, դա հնարավոր չի, ոչ մեկ չի կարա տեսնի, ես ընձ արի մեջ ինչ եմ գրել, ինչ կանել իմ անձնագրի համար վերցնեն, ինչ կանել ընդեղ խցիկի, ես ձերքս այս ինձ կանեմ, այո ոչինչ տեսեմ, ինչ ա տեսնելու, ու ծրարանը կտանեմ գցեմ այդ քանի մեջ, թող չհավատան սայլա կեղծիկա, կեղծիկից ենք խոսում, վախացնում են անգրագետ ժողովրդին, եւ որ Հիսուսին խաչում էին Բարաբային եւ իրեն, չէ, ասեց թագավորը աներ մորանում, ում եք ուզում բաց թողնենք, բոլոր քահանաները ժողովրդին ասեցին, ասեք Բարաբային, ու ժողովրդն ովքեր են, ցնցուատավոր, անգրագետ, մի հսկա ամբող, ու իրանք լսեցին քահանայից, քահանան ինչի տենց ասեց, նախանձներ ընդեղ խոսում, նախանձը, ու ժողովրդն ընտրեց Բարաբային, ինչի ընտրեց Բարաբային, ով էր Բարաբան, գող, հանցագործ, սրիկա, ժողովրդ ընտրեց իրեն, այդ տենց էլ ժողովրդի մեջ այդ գող ու սրիկա հանցագործությունը կա մինչև օրս, եւ չմոռանանք էլ, որ Հիսուսին ինչ ասեցին, ամենավատ փշփսակ դրեցին, մինչև անգամ ես այդ բանը տզային խաղում, հետևից խփում են, ասում են ասա ովա, միած ձայն չէր հանում, ոչ մի ձայն չէր հանում, միայն թագավոր իրան, որ հարցես դու ես, թագավոր ասեց դու ասեցիր, բոլորիս մեջ այդ Հիսուսը կա, բոլորիս մեջ այդ այն շունչն է, որ ինքը փչեց ու մենք ենկանք այս աշխարհ, գոնե հանուն այդ Հիսուս Քրիստոսի, որ բոլորիս բեռը վերցրեց, ցավը, վիշտը, անարդարությունը, դաժանությունը վերցրեց այն խաչի վրա, տքնելով բարձացավ այդ սար ու խաչվեց, այ մեր ժողովրդի դա վատն է, այս որ մենք նայում ենք ֆիլմերը, լաց ենք լինում, հուզվում ենք ու լացելով աղոթք ենք անում, ամեն մարդ թող դրանում ասում, հայլի ա մեր արջև, մենք մեզ նայենք ու հանուն է Հիսուսի թափածարյան, հանուն Հիսուսի թափածարյան, եւ այն դժվար խաչը, որ իր ուսերին տանում էր, որ մեկ ընդեղ մոտեցավ, ուզում էր վերսեր, չթողեցին, ասեց ոչ, այդ իմ խաչն է, ես պետի տանեմ, այսինքն ամբողջ ժողովրդի բեռը Հիսուսը վերցեց իր վրա, ու հիմա մենք անում ենք ստորություններ, դա բոլորը վարչապետից բռնացրած, նախագահ, այն հասարակ ռամիկից վերջացրած, որտեղ մենք մարդ ենք Հիսուսի օդով փչելով շնչով եկել ենք այս աշխարհ, գիտեք հայրենասիրությունը որն է, երբ որ մարդ առավոտն արթնանում է, իր աշխամուտքը մաքրում է, որ չի թքում փողոցում, որ կեղտոտ բաներ չի անում փողոցում, մարդկանց մոտ, եկեղեցյուն,
Եկեղեցում նստում ա մարդը, հավատացյալը չակերթավոր, այսպես բազմում ա, չի թողում, որ կողքին է նստի, եթե մի քիչ ուզում ա նստես, մեզ իմ տեղն ա, եկեղեցում, հավատացյալը, ու իր այն նման մարդիկ պետք ա խոսեն, ես չեմ ուզում վարչապետից ոչ մի բան խոսեմ, չմոռանանք, որ վարչապետը գյուղի տղա էր, ինստեղի մեծացած տղա էր, սարեցի էր, չհղկված, չտաշված, իրան հղկել տաշել ապիտ, կիսկտե շատ կարևոր է կին հասկացողություն, յուրաքանչյուր տղամարդ, ով ուզում է լինի, որտեղի ծնունդ լինի, կինը շատ կարևոր է տղամարդու համար, տղամարդու լավ ու վատ լինելը երկիր կղեկավարի, հիմնար կղեկավարի, թե տանը տուն կղեկավարի, դա կնոջից է գալիս, կինը պետք է տղամարդու հղկի, այո, հենց այդպես, որտեղ տղամարդ կերպար, ինքը հղկված չէ, արդեն մոր արգանդում այդպես է, կնոջն ա տված իմաստություն, որ կինը կարող այդ տղամարդուն բարձրացնի սարքի թագավոր, կարա թագավորից միանգամից գցի ներքև, կնոջ ձեռքն ա, ամեն ինչ սուտ ա, շատ սխալ ա, որ տղամարդը թիկունք ա կնոջը, ո՞նց ա թիկունք, որ ինքը մեր կոտկատեղից վերևա, կինն ամենին, կինը կա երկիրը դավաճանում են հին թագուհիների, թագավորների ժամանակ, կին կա մի կլո պատրաստ չմոռանանք, ինչ կամ էլ մեր թագուհիներից, իշխանուհիներից, ձին նստած թուրքեցակեն առնում գնում էր ռազմաճակատ, մայրերը ասում են, ինձ էլ են այդ որդեգորուս մայրերը, որ կա, այդ վիշտը, ես մի քանի կնոջ հետ շփվեցի, որ թե կորուս մայրերի, ինձ նամակներից գրելով եմ ասում, և մի քանիսին հրավիրեցի մեր հետ, որ գնանք ուխտագնացության, որովհետև շատ լավ անցնում ա մեր շրջապատը մեր աղոտքներով, ուրախանում ենք, կատակներ ենք անում, մի երկու, երեք հոգի տենց մենք մտերմացանք, բայց այդ կինն էլ ասեց, որ իրանք շատերը հիմա տենց խմբեր են կազմում, այդ որդեգորուս, այդ շատ լավ բան ա, հավաքվում են իրար հետ, ինչ-որ բաների միջոցառումներ, բաներ են անում, որ մոռան այդ վիշտ անցնի, որտեղ ահա որ ցավալ է, այնքան հեշտ է խորուրդ տալը, մխիթարում ենք շատ հեշտ է, բայց այդ ցավը ինքն է ազգում, որովհետև ինը ամիս կրել է իր մեջ, ու դա վիշտ է, և երկունքի ցավերով գալիս է այս աշխարհ, դա հենց այնպես չի, ամբողջ կյանքը ցավը տանում, բայց այն 3 կիլոն է, պետք չէ ամբողջ ես կան համար տանջ, որտեղ տանը էլ երեխա կա, ամուսին կա, մայր կա, ու դրանով ինքը լավ բան չի տալու, աղոթի դուրս գա ես վիճակից, երազով կտեսնի, մեկա վաղթի ուշ, բոլորս էլ գնալու ենք միանանք մեր անցավորներ այդ քարավանին, չգիտե խաղաղ հանգիստ ապրել աշխատատեղիր էլ լինի մարդիկ, այդ որ չեն ասում աշխատատեղ չկա, լավ էլ կա, թող գնան հող մշակեն, աշխատանք տեղ կա, չեն աշխատում մարդիկ լոդրը, չեն ուզում, ասում են ինձի պալոշ չէ, ինչ տա, սահմանների հարցը, սահմանները ոնց կա տենց էլ կա, ոչ մի սահման էլ չեն տալու, շատ էլ ալև ընդեղից գոռում կոչում է, եթե ինձ վարչապետի մասին հարց են տալի, ես վարչապետի կառասկոպը չեմ նայում հիմա, վաղուշ չեմ նայել, այն նոր ընտրության ժամանակ են ներմ, ընդհանրապես ոչ մեկի կառասկոպները հիմա այս պատերազմի ծեսքում չեմ նայում ու չեմ էլ ուզում նայեմ, չեմ ուզում նայեմ կառասկոպները, որովհետև չեմ ուզում, որտեվ ես տեսնում եմ իրանքով են ուր են գնում ու ինչ են անում, ինձ պետք չի ոչ մեկի խոսակցություն, ես չեմ կարող ասեմ վարչապետը հիմա ինչ անում, ինչ չի անում, ճիշտ կանի, սխալ կանի, կընտրվի չի ընտրվի, որտեղ ինձ չի տակրկրում, անկեղծ եմ ասում, ես սկզբից նայել եմ, որ ինքը եկավ ընտրվեց, ինքը թիմ չուներ, և դա բարձրաձայն ասել եմ, իրա կողքը լինելու են դավաճաներ ու դա կա, ժողովուրդն իրա հետ է, բայց ժողովուրդը ոչինչ չի անում, ես որ մի ժամանակ ասել եմ վարչապետը մենակ է, Ամերիկայից գրում են, ընչի ա մենակ ժողովրդն իրա հետ, ի՞նչ անում այդ ժողովուրդը, ի՞նչ ա անում, ասեք խնդրեմ, քլնգելուց բացի, բամբասելուց ու չարախոսելուց բացի, մյուս կողմից, մյուս կողմը, այս կողմին, այս կողմը, այն կողմին, ամբողջ քաոսը ինձ բացարձակ չի տակրկրում, ես իմ աղոթքներով, իմ հաճախորդներով, այցելուներով, իմ ընկերական շրջապատով կատակներ են կանում, ուրախանում ենք, ուխտագնացության են գնում, որոշ զինվորների մոտ են գնում, հանդիպում եմ ես ինքս, մեկ ընկեր ունեմ դրա հետ, ես իմ առօրյայով ապրում եմ, իմ աղոթքներով, որպեսզի այն մարդիկ, վարչապետ կլինի, նախարար կլինի, նախագահ կլինի, ով ուզում է լինի,
որպեսի աստվածների իրանց սխալ արարքների համար եւ իրենց դարձի բերի։ Ես եմ ես ուզում, որ վերջապես հայ ժողովուրդը աչքերը բացվի, միապտեսնի ճիշտն ու սուտը իրարից տարբերի եւ բարյանը։ Սա է մեր ժողովրդի միասնականություն ու բարություն եւ սեր։ Ու Աստուծո չհեռանանք, սուտի փուտի չխաչակնքենք, սուտի փուտի աղոթքներ չանենք ու սրան նրան չփնովենք, որտեղ ամեն բերանից դուրս եկած խոսքը գնում է վերև ու գալի խփում է հենց այդ մարդուն։ Դե հիմա թող գնան բոլորն իրենց մոտ նայեն, եթե այսքանից հետո այսքան խոսելուց երկար եւ այս սպասի միջից արդեն մենք դուրս ենք գալիս զատիկը, որ պետք է զատվի ամեն չարը, որևից է ընտանիքում լամպչկա կայրվի, որևից մի բան հոսանքի հետ կապած կգմփա, կճաքի, կմփա, չասեմ, ոյ հարևանի աչքը կպա, ոչ, այդ իրաչար մտքերից է։ Եթե երյա երեխան կնգնի գլուխը մի տեղ, կխփի Աստված ոչանի, եթե մատը կկտրի վթար, կլնթո, չասեմ, վայ սրա աչքից այսով թող դու գիրարեց, վազեմ կուշակի, այդ իրենից է գալ, այս է իր ճակատագիրը։ Եթե որևից է մեկի ձեռքը կտրվում է աշտը ծաղ, դրանք էլ իմաստ ունեն կամ ոտքը, դա էլ անցյալից է գալի, ուրեմն իրա պապը մի տեղ ստոր գողություն արի կամ մեկի վիզն է կտրել, որ հիմա իրա թոռան կամ իր երեխու ձեռքն է կտրվում։ Ծաղն ու աճը իմաստ ունի, ոտքերն էլ, ոտքերդ մի տեղ խփեցիր, ընկար, կոտրվեց, վնասեցիր, ինչ արեցիր, ուրեմն գնացած ճանապարհը սխալը, տղա ջան, աղջիկ ջան, կին ջան, սխալ ես գնում, ճամփեց սխալը, ուր ես դու գնում, այդ չաս են հարև, ատարը նավսես, դրա համար քո ոտքը մազոլ ընկավ, չկա ատար, բոլորս էլ ատար ենք, արարիչնել արով։ Ուզում եմ, որ առաջների նման մեր հայ ազգի աչքերը փայլի, չի փայլում ոչ մեկի աչքը, տխուրա, ըտենց եղելալ Գյումրի լերնա բան է հետը, երկրաշարժի ժամանակ, որ հրաշալի խոշոր այլու նման աչկեր ունեն ու տխուր էր, բոլոր երեխեքի, փոքր երեխեքի աչկերը տխուր էր, ու շարունակվում է դա, սուկ վիշտ լաց, սուկ վիշտ լաց, դուդուկ, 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 հերիքա, շատ ծանրը, շատ ցավալի է այս զոհերը, ահավոր ծանրը, մարդիկ ահագին կորուսները լունեցան բնակավայրերի, շուշին ենքան մարդ կա տունտեղ ամեն ինչ ուներ թողել եկել, չգիտի ինչա, հասկացանք, ինչ պետք անի հիմա մարդ, ինչ պետք, վարչապետը բոլորին հավաքի, գնացեք Շուշին հետ վերադարձեք, չի լինելու դա, թող հանգիստը լմնա, մի քիչ ժամանակ պետք թող անցնի, հիմա ես չգիտեմ ինչ ասեմ, որ մարդկանց աչքերին ուրախություն կա, ոնց ուրախություն կա, որ մարդը վշտի մեջ է, բայց մի բան էլ կա, ես ուզում եմ առիթը բաշ չթողնել, ասել խնդրանքով եմ ասում, ասում դժվար է, բայց խնդրանքով, որովհետև դրա մեխանիզմն են տեսնում, այդքան պետք չի այդ զոհվածների նկարներն ու անունները գրել, ցույց տալ, ասել ճիշտ չի դա, ծնողներ կան, որոնք միշտ են տեսել, ուզում են ընդհատ, որ իրանց տղաները հերոս են, հերոսացնեն, ցույց տան, հասկացանք մի քիչ, բայց պետք չէ տենց համատարած տարածել, էլի չի կարելի, ահավոր վիշտ է գնում հայ ազգի վրա, ահավոր, ես ընդհանրապես չեմ նայում, ինձ որ նկարներ են ուղարկում ինձ, ես չեմ նայում, որ բոլորը լուսեղ են, հրաշք, հրաշք տղաներ են, ահավոր ծանր եմ ես տանում, միայն ես չէ, ես իմ շրջապատի հետ, որ զրուցում եմ եւ իմ ուղարկած նամակների, որոնք զոհեր չեն ունեցել, հարազատ բարեկամ չեն ունեցել, ծանր են տանում, բոլորի կոկորդները լցված արդեն, խեղտում է այդ լացը, ես ինչ վիճակ ենք մեր, բայլ աչկերը որտեղից ուրախություն լինի, ինչքան կարել այդ սուկը, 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 հասկացանք, հասկացանք, իրանք հրեշտակ դարձած են, մեր ճիշտ քայլը կլինի, ամեն առաջին ես դավաճանություն, ես թշնամությունը մեր մեջից դուրս գա, աղոթենք մեր այդ զոհվածների համար, որպեսզի իրանց հոգին խաղաղության մեջ լինի, եւ տենց էլ լինելու, չի կարելի չարանալ, ճիշտ բան չի կարելի այդքան լացել, չի կարելի այդքան այդ վատ, այդ հաշմանդամերն այդքան ցույց տալ, խղճահարություն մսնել մեջները, ես այդքան տղաներ եթերներից էլ լսում եմ, հանդիպել եմ, խոսել եմ, որ մեկի ոտքը չկա, ձեռքը չկա, ինձ պինդ կանգնած են, որ մենք ուժեղ ենք, մենք կարող ենք, ասում եմ, պետք լինելի կգնանք, մենք ենք վայնասունների մեջ գցել այդ տղաները, երասները, որ այդ զովացները,
երասներում գալիս են մայրերին իրանց, տխուր են, իլ առաջվա նման չէ, շատ են ինձ կրում մայրերը, առաջ գալիս են դրան մոտ կանգնում են, սպասում են ինչ-որ, հիմա էդ էլ չի լինում, ներս չեն գալու, տխուր են, լաց են լինում, մեզ ինչ եք դուք անում, չի կարելի, տենց ճիշտ բան չի, ճիշտ չի դա, չեմ ասում ամբողջ օրը գնացեք զուռնա հնչեցրեք, պարեք, ուրախացեք, կես զատիկը որ եղավ, ինքը զատվում է, անջատվում է, զատվելը դա է նշանակում, հինը պետք է ջնջվի, նորը կա, ուրախություն կա, չէ որ մարդը ծնվում, ես այսօր դրսում այնքան ականետ է սեղա հղի կանաց, շատ շատ են հղի կանաքի, այնքան լավ է դա, մեր ազգը պետք է շատանա, ու տղաները մեծ ամաստությամբ, ու շատ հրաշալի երեխաները սերունդ է սպասվում, լավը, առողջը, գրագետը, ապահոված են լինելու, իրանց ուղեղներով, աշխատելու են, թողեք թողիդ մայրերը լավ ծննդաբերեն, վիշտ չլինի, որտև հիմա սուքա այդ հղի կնոջ մեջ վիշտ է գնում, նա ու լացալնում ու վախենում է, ես որ երեխա բերեմ, բա որ վաղը պատերազմը ինչ է լինելու, արդեն այս ծրագիրը գնում է մեջը, չի կարելի տենց բաները, այդ մեկի զոհ են 3-4-5 շարունակությունը, որ մեր ազգի շարունակությունը պատնեշներ է դնում, մենք տեսեք եղեռնից եկած, ինչքան մենք վիշտ ու սուկ տեսանք, ամբողջ աշխարհում էլ եղել է, Գերմանիան պակաս կոտորածներ է տեսել, Երուսաղեմը պակաս եղել, Ռուսաստանը պակաս եղել, իրանք ոտքի կանգնեցին, հերիքա մեր այս ազգի սուկը, այդ դուդուկը հերիքա հատ դունգ դունգ դուդուկը, դուդուկը պարի եղանակներ տնի, պարի ուրախանա, որտեպ գրված էլ աստորվ գրքում էլ, պետք չիր տենց, եվ հետո եթե այդքան մարդիկ խոսում են Հիսուսից, աստուց, աղոթում ենք, կա անդհատ աղոթեմ, բայց ես ոչ ինչ չանեմ, չէ որ տերն ընդունում է ուրախ մարդկանց, լացով կոծող բողոքողներին հոբին հիշենք, անդհատ հոբը կարդացեք, որ ինչ ձերքից ամեն ինչ ուներ, ամեն ինչ տուն, տեղ, ընտանիք, ամեն ինչ չարնեկավ տարավ, Սատանեն այսպես ասաց, բայց էլ աստուն փառք էր տալիս, եվ ասում էր Սատանեն տարավ, տերը տվեց, ու ավելին տվեց, քան ուներ առաջ, ինչ են կարդում ու չեն կանում, ես ես հիմա ինչը, որ ասում եմ, ինչքան արդեն ինչքան ժամանակա ես եթերներ եմ գալիս ես լրատվականով, ոնց ասեմ, չգիտեմ էլ այդ բառերը հիմիկ ոչ ժամանակակից, ամեն տեղ իմ մոտ խորհուրդ է, խորհուրդ է խրատ է, իմ աշխատանքն էլ է խորհուրդ խրատ, ոչ թե գուշակություն է, ինչի պետք է լսեն ու չանեն, ասողին լսող է պետք, մի հատ թափ տվեք ձեզ, հալու մեջ նայեք, տարին ինքը գրագիտություն է պահանջում, գիտելիք է պահանջում, ոչ թե դիպլոմ ունենալ է պահանջում, քանի մեր ազգը չի սթափվել, միասնական լինի, այն տաբար ընդեղից դուրս եկավ արդեն, դա էլ ծրագիր էր, որ ինչքան պետք է մնան, ինչքան պետի դուրս գան, ու դե վերջում արդեն մնացել են անատամ ալկաշները, այո, անատամ ալկաշները, որոնք լրի բնորոշում էին տաբրի դրանք, փողոցում էլ ինձ տեսնում են, ասում են, տեսա տաբրը ոնց դուրս եկավ, ինչքան շատացավ այդ բառը, ես ոչ մի բան դեռ չեմ տեսնում, չնայած ես էությամբ լավատեսը, ես շատ լավատեսեմ, եմ պատերազմի ժամանակ էլ եմ լավատեսել, ամեն ինչ ու, բայց ես որ տեսնում եմ ժողովրդի աչքերը, փայլը, կորելը, այդտեղ եմ ես տխրում, ապակայի հանդեպ հավատը կորելը, բայց այդ մենք պետք անենք, ընդունենք մեր գլխին ոչ մեկ չկա, մենք ենք, ամեն մարդ իր տան մեջ իր գլուխը, իր գործը գլուխը կախ թողանի, ու թող չնայի ոչ մեկին, ոչինչ, ազգը գնում է ծուլության, գնում է ծուլության, ոչինչ չի անում, մատը մատին չի կպցնում, գոռում է ինչ կանք այս ինչա, այս դավաճան այն սրիկա, այն ժամանակ լավ ենք ապրի, հիմա սենց ենք իմանեցեք, անցյալ ու ներկան այս ինչ որ հիմա կա, թողնենք, մտածենք վաղը մենք ինչ պիտի անենք, հիմա մենք պետք է լավ անենք, միասնական լինենք, մի քիչ աշխուժանանք, գտնենք ու մտածենք ինչ գործ անենք, հող մշակենք, կարուն բացվել է, հող մշակենք, մեր հողը բերի անասուն պահենք, այդ ոչ խարնել թել անեն, մանեն, գարուկ անեն, տանեն, վաճարեն, ամեն ինչ հնարավոր անել, մենք մշակ ժողովուրդ ենք, մենք երբեք սովաշ չի մնա հայ ազգը, երբեք էլ անաշխատանք չի մնա, պարտադիր չի, բոլորը նախարարել են, պարտադիր չի, ու չնայենք, չփնովենք ոչ մեկին, մենք մեզ նայենք, մի մարդ մի տունը չի կարում ղեկավարի, ուր մնաց էս փլած կեղծիքի վրա հիմնված երկիրը ղեկավարը, եթե մի հատ պուճուր
Հանրապետության մեջ, որ աղքատ հանրապետությունը համարում, այդքան հարուստներ լինեն, բայց քչարանա ժողովուրդը, քչարանա, ես մտածում, եթե հանկարծ աստված վճանի, պատերազմը լով է գնալու կռիվ, էլի մեր հայաստանցի լավ տղաները կռվող հայրեն ասեր, այդ որ տենց հաշմանդամ են դարը, էլի իրեն կգնա, բայց աստված վճանի, թող տենց բան չլինի, ու թող վերջ լինի, չնայած մի քիչ ժամանակ է պետք, որ լանցնի սա, մի քիչ ժամանակը պետք է, ժամանակը ոչ ոք չի դրի, ես չեմ ուզում ասեմ մի տարի, թե 10 տարի, այս մի հատ փորձություն է մեր գլխին սթափվելու համար, բայց ասել եմ նորից կրկնեմ, միջև 2023 թվականը դեռ այս վիճակը քաոսային դեռ գնալու է, սուտը միշտ էլ եղել այս աշխարհում, այդ ինքնապաշտպանության ստերը ոչինչ, մեղ ստերը էլի ոչինչ, եղել է սուտը նաև պատերազմները հաղթել, այդենց չլինի, որ ասենք սուտը ընդհանրապես չկա, ու երբ է սուտը վերանալու, մարդը մի բան չի արել, բայց ասում արել եմ, այսինքն ուրիշի մեղքը վերցնում է իր վրա, սա էլ պաշտպանության սուտը, եկեք չմոռանաք Թումանյանի սուտասանը, որ Թումանյան հեքիաթում ասում է, եթե մի սուտասան մարդը, եթե թագավորն ասում, ով այնպեսի սուտ կասիմ, թագավորությունը կեսը կտամ իրեն, ու սկսում են ամենքն իր ձևով սուտ ասել, որ ուշանում է մեկը, ասում են, ինչի ուշացար, բա ուշացա երկինքը կարում էի, միջև հասցրեց, ասում են, լավ չի էր կարել, անձրև եկավ, այդքան ստերը գալիս, թագավոր ամեն տեղ, այդ սուտն ասում է, ոչ այսպես չէ, այսպես է, թագավորն ավելի իմաստուն է լինում, բայց վերջում է մեկ թագավոր ապրածքին, դու ինձ ոսկի է սպարտք, ըստեղ այդ սուտն անցավ, այն աղքատը հարստացավ թագավոր, դե թագավոր ասել է չէր կարաչաներ, այս տերն ու ծառայի մեջի սուտը, որ մեծ եղբայրը ճիշտ աշխատելով ու չի կարողանում աղան վերցնում է ձեռքից իր եզը, իր ամեն ինչ է, ու փոքր եղբայրը գալիս է իր աստատով, թե կուսեն կուկուն, որ ասում է կնոջը կուկու է սարկում, արդեն ծմրան կեսին ինչ կկու, այստեղ էլ այդ սուտն անցավ, Ֆրունզիկ Մկրտչյան էր խաղում, սուտը շատ կա, որ օգնում է, շատ կա օգնում է, բայց դա թող չդառնա սովորույթ մարդկանց միջև, որ զայրացնի, հումոր կարա մարդը անել այդ սուտը, շատ բաներ անտեսի հումորի վերածի, բայց տղամարդիկ, ես հիմա ուզում եմ անդրադառնամ զույգերի միջև, որ ոնց ասենք, տղամարդն է շատ խափում, թե կինը, ստեղ շատ ու քիչ չկա, հավասարել խափում են, մեկի սուտը գունավոր է, մեկի սուտը դաժան է, ունակ տղամարդիկ իրենց դավաճանությունը ստով տանում են միջև վերջ, որտեղ ոչ մի տղամարդ չի ասի, որ ինքը դավաճանել է կնոջը, ինքը ճանապարհի կեսին արդեն սուտը մոգոնած գալիս է, հեքիաթները մոգոնու որոշում, ինչի համար, որտեղ գիտի կպատժվի կնոջ կողմից, կարհամարվի, լեզվակռիվ կլինի, բայց կինը զգում է, յուրաքանչյուր կին իր ամուսնու սուտը անմիջապես զգում է, ու մտածող կին իմաստուն կինը, նա ղալմաղալ չի գցի տանը, որ ընտանիքում դրա պատճառով վեճ չլինի, որ ընտանիքը չփլուզվի, կին էլ կա հավատում է, խապնվում է, կին էլ կա չի հավատում, որովհետև խանդոտ է, հիվանդակի խանդա, բայց ամուսինը չի խապել, անդադ ենթադրություններ անում է տեղելա, վեճեր դուրս գալիս նորից, ինչ ասեմ ես ձեզ ստի համար, ինչ ասեմ, որ սուտը գոյություն ունի աշխարհում, միշտ էլ դա լինելու է, ուղղակի տեսեք, եթե վնաս է դա տալի, չէ որ քեզ է դա վատ, ես ուզում շատ աշխարհիկ, սես տնավարի մարդկային առօրյա բացատրեմ, եթե գիտես դա վնասը մի արա, եթե գիտես, որ պետք է խապնվես, ընկերների մեջ կլնի, գործ ընկերների մեջ կլնի, եթե գիտես, պետք է խապնվես, եթե գիտես, կես պետք է խապի, ավելավա մի հարցրու, կա նաև ինքնաարդարացման ստեր, այդ հիմնական լինում է զուգերի միջև, հիմնականը, չնայած դե կարո դասից
ուշանա աշխատանքից, ուշանա դա մոգոնացը տենա ինքնապաշտպանության, ինքնաարդարացում, ինքնապաշտպանություն։ Հիմնական ամուսնուքերի միջև ալինում ամուսինների, որ ինչ պարտադիր ամուսինը դավաճանի, հենց դավաճանության սուտ համար են կարող գնացել անգերոջ մոտ, բայց չի ուզում, որ կին իմանա, որ գնացել է։ Կամ շատ լինում է, հատկապես մեր հայ ընտանիքներում տղամարդիկ չեն ուզում, որ իր կինը գնա քրոջ մոտ, մոր մոտ, կամ որևիցե ընկերու մոտ, խաբում է կինը, որ չեմ գնացել, կամ չի եկել, կամ մամայի հետ չեմ խոսել, ու այդ ամեն ինչ երեխաները լսում են ու դա վերցնում են, այնպես որ սուտը դա կծիկ է, ցնա գունդա մի փոքրիկ, որ ինքը գնալով, գլորվում մեծանում, եթե ուզում ես քո ընտանիքում սուտ չլինի, բայց սուտը միշտ լինելու է, ուրեմն ինքդ մի խափի, որ քո երեխա չսովորի։ Լինում է նաև ֆանտազիան, որ սուտ էինք, ասում ենք սուտ հենց երեխաների մոտ է, երեխաները սուտ չեն խոսում, երբեք երեխաները սուտ չեն խոսում, իրանք ունեն ֆանտազիա, ասենք երևակայություն, շատ խորը երևակայություն, ու մաման գոռում է, ինչ ես սուտ ասում, ինչ ես սուտ ասում, դա սուտ չի, դա երեխայի երևակայությունը, որը ու շատ կուզենա, շատ կուզենա, որ բոլորը երեխաները նման երևակայող լինեն, անենց հրաշալի բանա երևակայությունը, երազելը, երևակայությունը, երեխաները սուտը չունեն, իրանք ունեն շատ բարձր խորը հրաշալի երևակայություն, ֆանտազիան դա իրենց, չէ որ ասում ես սովորենք երեխաներից, այո, ու պետք չի, որ ծնողը սաստի ասի, սուտ չխոսես, սուտ չխոսես, ինքը կսկսի իրոք սուտ խոսել, վախի տագնակ մեջը կընկնի, դուք փորձեք այդ երեխայի ձեր ասածով սուտը, այդ երևակայություն ավելի գույներ տալ, ավելի սիրուն, շարունակեք այդ հեքիաթի նման մի բան, ինքը արդեն էլ սուտ չի խոսի ձեր կարծիքով սուտը, և հետո սուտը, ես երեխաների համար ասեմ, երեխաներից սկսեմ, եթե ծնողը սուտը ասում, խափում է, երեխան անմիջապես դա վերցնում է, թեկուզ մայրը կինը իր ամուսնու խափի, երեխան դա լսում է, կապ չունի քանի տարեկան է, և տեսնում է, որ այդ սուտը անցավ հոր մոտ կամ մոր մոտ, ինքը կսկսի խափել արդեն, այդ է գալիս հենց ընտանեկան դաստիարակությունից, հետո որ երեխեքը հասունանում մեծանում են, ծնողն ասում է, իմ երեխը երբեք սուտ չի խոսում, հետո սաստում է, ինչ ես սուտ խոսել, բերանդ բիբար կլցնեմ, բայց մոռանում է, որ ինքն էլ սուտ ասել իր ամուսնուն կամ ծնողը, խաղաղություն եմ ուզում, ժպիտ եմ ուզում, իրար հասկանալ եմ ուզում, սերու բարություն եմ ուզում մեր ժողովրդին, և այս բարերը հենց այնպես չի, հենց այնպես չի, որ ասում եմ, ես տեսնում եմ ամեն ինչը, մի ծրագիր վատի դրեք մեր հայ ժողովրդի ով ուզում է լինի, եկեք բոլորին հանգիստ թողնենք, ամեն մարդ մտածի իր մասին, ամեն մարդ իր տան վարչապետն է, թող ամեն մարդ իր տունը ղեկավարի, ոնց ինքը ճիշտ գտնում է, այսքանը, Աստված բոլորիս հետ է։